Բարի երեկո, Արցախի հանրային հեռուստատեսության եթերը շարունակում է ԼՂՀ կառավարության աշխատակազմի հետադարձ կապ ծրագիրն, ինչպես ամեն անգամ այսօր էլ խոսելու ենք կառավարության գործունեության մասին։ Ասեմ, որ անցած ժամանակաշրջանն առանձնացավ մի քանի քայլերով, որոնք նոր զարգացումներ են նախանշում, խոսքս մասնավորապես կառավարության ընդունած 2017-2019 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրերի մասին է, ինչպես նաև պետական բյուջեում կատարված փոփոխությունների բացի դրանից սկսվեցին գյուղատնտեսության զարգացման հայեցակարգի քննարկումները։ Այս թեմաներն այսօր լինելու են մեր ուշադրության կենտրոնում, բայց մինչ այդ վերհիշենք ամսվա մի քանի այլ իրադարձություններ ևս։ ԼՂ ֆինանսների նախարարությունը տվյալներ է հրապարակել 2016 թվականի 9 ամիսների ընթացքում Արցախի հանրապետության պետական բյուջեի մուտքագրված հարկային եկամուտների եւ դուրքերի մասին։ Նախնական տվյալներով դրանք կազմել են ավելի քան 21 միլիարդ 592 միլիոն դրամ, պլանավորված 21.5 միլիարդ դրամի դիմաց։ Սեպտեմբերի 27-ին և 28-ին ԼՂ առողջապահության նախարարությունը արյունաբանության և ուռուցքաբանության հայկական ասոցիացիայի հետ համատեղ Բեռլին Չեմիեմենարինի դեղագործական ընկերության հայաստանյան ներկայացուցչության աջակցությամբ Ստեփանակերտում կազմակերպել է գիտաժողով ուռուցքաբաների, գինեկոլոգների, մանկաբույժների համար։ ԼՂ գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանն այցելել է Հայաստանի Հանրապետություն և անձամբ ղեկավարել Շիրակի և Արագածոտնի մարզերի կարկուտից տուժած համայնքներին ծորենի բարձրորակ սերմացուի տրամադրման գործընթացը։ Տրամադրվել է մոտ 330 տոննա սերմացու։ Հոկտեմբերի սկզբին Արցախը այցելել Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նորանշանակ նախարար Իգնատի Արաքելյանը։ Կառավարությունում գյուղատնտեսությամբ զբաղվող ԼՂ և Հայաստանի Հանրապետության մի շարք խոշոր գործարարների և այլ պատասխանատուների մասնակցությամբ քննարկվել են Արցախում գյուղատնտեսության հայեցակարգի ընդունման և Հայաստանի Հանրապետության հետ գյուղատնտեսության ոլորտում համագործակցության հետագա զարգացման հարցերը։ Սեպտեմբերի 27-ին ԼՂ կառավարությունը հաստատեց 2017-19 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, որը կանխանշում է, թե ինչ փոփոխություններ է կրելու մեր երկրի սոցիալ-տնտեսական կյանքը համապատասխան 3 տարվա ընթացքում։ ԼՂ ֆինանսների նախարար Սպարտակ Թևոսյանի ներկայացրած տվյալների համաձայն, առաջիկա 3 տարիներին համախառը ներքին արդյունքի աճ է կանխատեսվում։ Մենք 17 թվականի հանգանխատեսում ենք 254.2 տասնորդական միլիարդ դրամ, 2018-ը 280.1 տասնորդական միլիարդ դրամ և 19 թվականի 308.6 տասնորդական միլիարդ դրամ։ Դրանք նախորդ տարիներից յուրաքանչյուրը հերթական 8% ավելին են, ասենքս տեղավորում է կառավարության կողմից մշակված այն ծրագիրը, որը որ հավանության է արժանացել ազգային ժողովում։ Տարեկան մոտ 3 միլիարդով սեփական եկամուտների աճ է կանխատեսվում, 7-8% աճելու է հարկային եկամուտները, կավելանա նաև միջպետական վարկի գումարը։ Այս ամենի արդյունքում 2017 թվականին ունենալով մոտ 3.5 միլիարդ դրամի պակասուրտ, 2018 և 2019 թվականների պետական բյուջեն կփակենք հավելուրդով։ Չնայած դրան, պետական երամյա միջնաժամկետ ծախսային ծրագրում ոչ կապիտալ ներդրումների, ոչ էլ սոցիալական վճարումների աճ նախատեսված չէ։ Այս տարիների համար մենք պահպանել ենք աշխատավարձերը, թոշակները, ինչպես նաև այն ընթացիկ ծախսերը, որը որ անհրաժեշտ է ընդհանուր առմամբ բյուջետային հիմնարկների և այսօրվա դրությամբ, ասենք 16 թվականին նախատեսված բոլոր առաջնահերթ ծախսերի խոսքս և սոցիալական ծախսերի և մնացած։ Մենք ամփոփող ենք թողել շինարարության ուղղող գումարի չափը, հաշվի առնելով, որ այնուամենայնիվ մեր կանխատեսումները այսօրվա դիտարկումներով երևի թե որոշ փոփոխություններ կսպասվի 17-19 թվականների, այսինքն այս տարվա բյուջե վերանայումը Հայաստանի Հանրապետության մասին եմ խոսում, այսինքն եթե լինեն փոփոխություններ եկող տարիների համար բյուջեում, խոսքը աշխատավարձերի կամ թոշակների, այս հավելորդները կուղղեն դրան։ Նախ կանխավ, պարոն վարչապետ, մենք չենք նախատեսել այդ հավելորդները, այսինքն ինչ-որ ծրագրերի տակ։ ԼՂ վարչապետ Արայք Հարությունյանը հաստատեց, որ այդ գումարների տնորինումը կախված է լինելու նրանից, թե Հայաստանի Հանրապետությունում աշխատավարձներն ու սոցիալական վճարները կավելանան թե չէ։
Այս մոտեցմանը զուգահեռ կառավարությունը հանրապետության նախագահի հանձնարարականով սոցիալական որոշ խմբերի համար նոր ծրագրեր է քննարկում։ Մասնավորապես քննարկվում է առաջին եւ երկրորդ կարգի հաշմանդամներին կոմունալ ծախսերի փոխհատուցման հարցը։ Գալիք տարվա համար ոլորտային ծրագրերը քննարկվելու են նոր տարվա պետական բյուջեի նախագծի հետ միասին։ Նշեմ, որ չնայած կառավարությունը ստիպված է լինելու տեղավորվել 88 միլիարդ 870 միլիոն դրամի շրջանակում, հարկային նոր արտոնություններ են նախատեսվում։ Հարկային մարմինների կողմից ֆիքսված ուժերի ներման, ինչ որ համաներման կամ ինչ որ արտոնություններ սահմանելու մասին եք մտածելու միջև տարեվեր եւ 2017 թվականի բյուջե նախագծի դա պետք է ներկայացնել։ Դա ևս խթան կհանդիսանա տնտեսող սուբյեկտին առաջին հերթին իրենց ընթացիկ պարտավորությունները կատարելու և երկրորդ գործնեությունը ավելի ակտիվ իրականացնելու առումով։ Իսկ մինչ այդ կառավարությունն առաջարկում է փոփոխել 2016 թվականի պետական բյուջեի մասին օրենքը։ Փոփոխությունների նախագիծը արդեն իսկ հավանության է արժանացել ազգային ժողովում։ Դրա համաձայն հարկային եկամուտներն առաջարկվում է նվազեցնել շուրջ 3 միլիարդ դրամով։ Վաճառների շարքում ֆինանսների նախարարը նշեց ապրիլյան պատերազմի հետևանքները, դրանք հաշվարկվել են մոտ 1 միլիարդ դրամի սահմաններում։ Կրճատող գումարներից 300 միլիոն դրամը ապրիլյան պատերազմից հետո ՓՄԴ սուբյեկտներին տրամադրված հարկային արտոնություն հետևանքով է գոյացել։ Սպասվածից 1.6 միլիարդ դրամով քիչ հարկ է մուծելու Base Metals ընկերությունը, կապված պղնձի գների եւ կատարվող ներդրումների հետ։ 2017-19 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրերով նախատեսված աճի հիմնական ծավալը կառավարությունը այս ընկերության հետ է կապում։ Ներդրումային ծրագիր, որ իրականացնում է այդ ընկերությունը այսօր, թույլ է տալու 2017 թվականի արդեն մարտ ամսից կրկնապատկել ինչ որտեղ ավելին քան երկու անգամ արտադրության ծավալները, որը արդեն Թեոսյանի նշած 17-18-19 թվականի մեր մուտքերի այդ կտրուկ աճը առաջին հերթին պայմանավորված է դրանով։ Ընթացիկ տարվա պետական բյուջեյում տարբեր ոլորտներում առաջարկվում է 2 միլիարդ դրամի գումար կրճատել ոչ թե ծրագրերի, այլ խնայողությունների հաշվին։ Փոխարենը կապիտալ ներդրումների ծավալն առաջարկվում է ավելացնել մոտ 2.7 միլիարդ դրամով։ Շուրջ 800 միլիոն դրամ ուղղվելու է Քաշաթաղի Շահումյանի շրջաններում եւ Մարտակերտում ու Մադաղիսում բնակարանաշինության նպատակով շինանյութերի ձեռբերման եւ տրամադրման ծրագրին, ինչպես նաեւ Արցախուղի ինկերության կողմից կատարված աշխատանքների, մասնավորապես գյուղական բնակավայրեր և առաջնադիրք տանող ճանապարհների անցկացման ֆինանսավորմանը մոտ 500 միլիոն դրամ։ Մնացած գումարն ուղղվելու է մինչև տարեվերջ ավարտվելիք ծրագրերին։ Գործող կառավարությունը Արցախում գյուղատնտեսություն զարգացնելու համար բազմաթիվ քայլեր է կատարել, որքանով են դրանք արդյունավետ կամ որտեղ են թերացումները, այսօր դրա մասին չենք խոսելու։ Կառավարությունն ինքն արդեն խոստովանում է, որ այդ քայլերը բավարար չէին եւ առաջարկում է գյուղատնտեսության զարգացման նոր հայեցակարգ մշակել։ Սեպտեմբերի 22-ին կառավարություն խորհրդակցություն էր հրավիրված, որին մասնակցել են նաեւ գյուղատնտեսությամբ զբաղվող մենատնտեսներն ու տնտեսվարողները։ Շրջաներում եւս սկսվել են հանրային քննարկումներ։ Ինչի առաջարկում գյուղատնտեսության հետագա զարգացման համար կառավարությունը, ինչի շուրջ պետք է խորհրդածեն գյուղատնտեսությամբ զբաղվողներն ու գյուղացիները։ Նախ սկսենք նրանից, որ վերջին տարիներին ոլորտում մի շարք պետական ծրագրեր սկսած կառավարությունն առաջարկում է ստեղծել այնպիսի համակարգ, որտեղ գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորություն կունենան միայն գյուղատնտեսական գիտելիքներ ունեցող անձինք։ Խոսքը համալսարանական կամ այլ դիպլոմի մասին չէ, այլ գիտելիքի եւ այն կիրառելու հմտության մասին։ Բնականաբար բոլոր նրանց համար, ովքեր գիտելիք ձեռք բերելու ցանկություն կհայտնեն, կկազմակերպեն դասընթացներ։ Պետական հայեցակարգի տրամաբանությունն է օգնել նրանց, ով ճիշտ գյուղատնտեսություն են կատարում, խթանել նրանց, ովքեր ի վիճակի են պետական այս քաղաքականությունը կյանքի կոչելու, դրանով իսկ ապահովել գյուղատնտեսությունում բարձր բերք։ Հենց այս անձիկ էլ հնարավորություն կստանան արտադրական նպատակներով հող մշակել և անասնապահությամբ զբաղվել։ Հայեցակարգի ընդունման դեպքում գյուղատնտեսական գործունեությունն Արցախում դրվելու է գիտական հիմքերի վրա։ Երկրագործությունում պետական աջակցություն կստանան նրանք, ովքեր ցանկաշրջանառություն կկիրառեն։ Համապատասխան մասնագետների կողմից կմշակվի մշակման քարտ, հողի մշակման քարտ, որը թույլ է տալու 7-8 կամ 10 մետր ընտրած մշակաբույսերի զգոնե 5-6 ընտրել հիմք
և իրականացնել ցանկաշրջանավարտություն։ Այգեգործությունում նորագույն տեխնոլոգիաներ կիրառողները կստանան աջակցություն։ Բանջարաբուծությունում և ծխախոտագործությունում կպահպանվեն փոքր վարկավորման ծրագրերը նորագույն տեխնոլոգիաների կիրառման պարտադիր պայմանով։ Ընդ որում կառավարությունը դրանց ներդրման գործում և աջակցություն է խոստանում։ Աջակցություն փոխհատուցման տեսքով կստանան նրանք, ովքեր ֆորս մաժորային վիճակում կհայտնվեն։ Անասնապահությունում առաջնահերթությունը տրվելու է խոշոր եղջերավորներ խնամողներին։ Առաջարկվում է դրամաշնորհ տրամադրել յուրաքանչյուր գլուխ կովի համար։ Պետության գործիքակազմը ոչ թե գին, շուկայական գին միջամտելու մեջ եմ ես տեսնում, այլ պետական աջակցություն ցուցաբերել տվյալ բնագավառում աշխատողներին։ Թռչնաբուծությունում, խոզաբուծությունում, ոչխարաբուծությունում կգործեն փոքր վարկավորման ծրագրեր։ Այս ամենն իրագործելու համար առաջարկվում է փոխել տնտեսվարման ձևը։ Հաշվի առնելով, որ կառավարությունը զուգահեռ հրաժարվում է շուկայում որևէ միջամտությունից, պարզ է դառնում, որ գյուղատնտեսությամբ զբաղվողները պետք է աշխատեն ցածր հիմնարժեքով, շատ արտադրելու ուղղությամբ, ինչը այսօրվա մանր տնտեսությունների առկայության պայմաններում հնարավոր չէ։ Ինքնըստիքյան խոշոր տնտեսությունների ձևավորման համար պայմաններ են ստեղծվում։ Եթե անասնապահությունում այդ ընթացքում սեփականության ձև փոխելու հրաժեշտություն չկա, ապա երկրագործությունում, եթե տնտեսությունը չի հիմնվելու պահուստային հողերում, հիմնական արտադրամիջոցի հողի խնդիր կարող է ծագել։ Փորձելով լուծել Արցախի տնտեսության ամենաբարդ խնդիրներից մեկը, յուղամերձ տարածքների, ասել է, թե հիմնականում սեփականաշնորհված տարածքների մշակության հարցը, կառավարությունն առաջարկում է դրանք պետական խողովակներով վարձակալել և խոշոր հողակտորների տեսքով ենթավարձակալության տալ համապատասխան դասընթացներ անցած մարդկանց։ Ցանկություն ունի զբաղվելու երկարաժամկետ հողագործությամբ, անցնել դասընթացներ, ունենալ բավարար գիտելիք և աշխատել ստեղծված պայմանների շրջանակները։ Այս ամենն իհարկե չի բացառում փոքր տնտեսությունների առկայությունը, հողերի վարձակալման տրամադրումը կամավոր հիմունքներով է կատարվելու, իսկ բակային անասնապահությունը շարունակելու է գոյություն ունենալ, ենթարկվելով մի պայմանի, այն չպետք է վնասի հողագործությանը, չվերահսկվող արոտը բացառվելու է օրենքի ուժով։ Ունենալու ենք համապատասխան կառույցներ և այն անասունը, որը առանց վերահսկողության լինի դրսում, միանգամից պետության կողմից վերցնելու է, հանձնելու է սպանդի, դրամը կփոխհատուցենք տիրոջը և կարգելենք հետագայում անասնապահությամբ զբաղվել։ Այս ամենն առաջարկելով, կառավարությունը հույս ունի, որ կփոխի գյուղատնտեսության հիմնական վիճակը։ Վերջին տարիներին արձանագրված ցուցանիշները կառավարության ղեկավարի կարծիքով շոշափելի են մեր ներքին ցուցանիշների համեմատությամբ, բայց արտաքին տնտեսական մարտահրավերներին դիմակայելու համար աննշան են։ Արցախի գյուղատնտեսական արտադրանքի հիմնական շուկան Հայաստանի Հանրապետությունն է, որն այսօր ԵՏՄ անդամակցելով ավելի արժան գյուղարտադրանք ներկրալու հնարավորություն ունի, և դրա հետևանքով արցախյան բարձր ինքնարժեքով թեկուզև էկոլոգիապես մաքուր արտադրանքն այլևս մրցունակ չէ։ Սա հիմնական գործոններից մեկն է, որ կառավարությանը դրդել է գյուղատնտեսությունում մոտեցումներ փոխել, և նույն ժամանակ գյուղատնտեսությունը տարիների վեր առաջնահերթություն հայտարարած կառավարությունում կարծում են, որ հայեցակարգը կկանխորոշի ոչ միայն ճյուղի զարգացումն առաջկա տարիներին, այլև կբացառի կտրուկ շրջադարձերը, որպեսի կային նախկինում։ Գյուղատնտեսության հայեցակարգ մշակելու անհրաժեշտության և դրա վերաբերյալ գործող կառավարության տեսլականի մասին այսօր զրուցելու ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մխոյան, սկսենք միանգամից, եթե վերջին տարիներին անընդհատ խոսում ենք գյուղատնտեսությունում ունեցած ձեռքբերումների մասին, եթե ընտրված քայլերն արդյունավետ են, ինչու է անհրաժեշտ հայեցակարգ մշակել, մանավանդ եթե դատելու լինենք կառավարության ղեկավարի առաջարկած դրույթներից, նաև այդ քայլերի փոփոխություն է առաջարկվում։ Պետք է ասեմ, որ իհարկե ճշմարտություն կա ձեր ասացի մեջ, վերջին տարիներին իսկապես քայլ առ քայլ առաջընթաց է գրանցվել ոլորտում տարբեր ծրագրերի իրականացման, նոր մշակաբույսերի ներդրման և այլն, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ մենք յուրաքանչյուր տարի գերազանցում ենք նախորդ տարվա ցուցանիշները, իսկ եթե համեմատելու լինենք միջազգային ստանդարտներին, զարգացող կամ զարգացած երկրների հաջողություններին, մենք շատ հետ ենք մնում։ Այդ նպատակով միշտ էլ անհրաժեշտություն եղել է նոր հայեցակարգ մշակելու, ընդունելու և նոր ռազմավարությամբ գյուղատնտեսությունը զարգացնելու։ Պարոն Մխան, և դուք, և ձեր նախորդները անընդհատ խոսել են հողի մշակման ինտենսիվ եղանակին անցնելու մասին, բայց հանուն արդարության ասենք, որ տարեստարի մենք ավելացրել ենք հողատարածքները և տոկոսային հարաբերությամբ ավելացել են հացահատիկի դաշտերը։
Հայեցակարգով առաջարկվում է փոփոխել հողի մշակության ձևը, բայց հայեցակարգը պարտադիր օրենք չէ։ Որն է երաշխիքը, որ նոր փաստաթուղթը ստիպելու է հողի մշակին շարժվել այն ճանապարհով, որով շարժվում է ողջ աշխարհը և որը ավելի մեծ եկամուտ է ստանում, քան մենք մեր ավելացող ցուցանիշներով։ Նախ պետք է ասեմ, որ հայեցակարգը դեռ քննարկման փուլում է։ Իհարկե, լսվելու են բոլոր առաջարկները, բոլոր խնդիրները վերլուծելու են, և միայն դրանից հետո մենք ունենալու ենք արդեն հստակ հայեցակարգ։ Ինչ վերաբերվում է այն մտահոգությանը, որ նույնիսկ հայեցակարգի ընդունումից կամ չընդունումից հետո ինչ-որ բան կփոխվի, թե չի փոխվի, պետք է ասեմ, որ հայեցակարգում հենց պետք է հստակ դրվեն այն խնդիրները, այն առաջարկությունները, որոնք մեզ և կպարտադրեն, և հնարավորություն կտան թույլ չտալու այն սխալները, որոնք որ նախկինում արված են, և հետևելու միջազգային փորձին և այն զարգացող երկրների փորձին, որպեսզի մենք կարողանանք ունենալ իսկապես ինտենսիվ գյուղատնտեսություն, ոչ թե խոսենք ինտենսիվ գյուղատնտեսության մասին, բայց տարածքները ավելացնենք։ Տարածքները ավելացնելը դա վատ չի, հատկապես մեր նման երկրների համար, հատկապես մեզ համար, երբ մենք ունենք բազմաթիվ, նույնիսկ հազարավոր հեկտարներ չմշակված, դեռ չմշակված, ուրեմն հողատարածություններ։ Դա մեկ այլ խնդիր է, բայց եղած ցանքատարածությունները, եղած հողային ռեսուրսները ինտենսիվ մշակելը, դա արդեն ոչ թե մեր ցանկության կամ չցանկության խնդիրն է, դա արդեն այսօրվա ժամանակի հրամայականն է։ Հայեցակարգի քննարկումների ընթացքում այս կարծիքը հնչեց, որ կառավարության առաջարկած կուլտուրաները, մշակողները որոշակի արտոնություններ կունենան, բայց մինչև այսօր էլ այդպիսի արտոնություններ գործել են։ Ինչու մինչև հիմա պատկեր չի փոխվել, սրանից հետո պետք է պատկեր փոխվի։ Խնդիրը նրանում է, որ մինչև այսօր դա չի եղել պարտադիր։ Ըստ ցանկությամբ ցանկացել են, կատարել են, չեն ցանկացել, չեն իրականացրել։ Քանի որ մինչև այսօր մենք հիմնականում չունեինք հացատիկի բերքի իրացման խնդիր, այսօր մենք համոզվեցինք, որ շուկայում մենք ունենք մրցակցելու խնդիր և ունենք զոր մրցակից, ռուսական ուրեմն արտադրության հացատիկը, և այստեղ պետությունը միշտ չի, որ կարող է ուրեմն սուբսիդավորել կամ գնային քաղաքականությամբ վարել ի հաշիվ բյուջեի, որպեսզի կարողանա յուղացու համար նպաստավոր գին ձևավորել։ Իսկ այս մեխանիզմը առաջարկելու պարագայում երկրագործության զարգացման ուրեմն ծրագրի շրջանակներում մենք ոչ միայն հնարավորություն ենք ստեղծում զարգացնել երկրագործական մշակաբույսերը, այսինքն հացատիկի, յուղատու մշակաբույսերի և այլ հատիկային մշակաբույսերի արտադրությունը, այլ նաև պարտադրում ենք իրականացնել ագրոտեխնիկական միջոցառումներ, հստակ միջոցառումներ, այսինքն պահպանել ագրոտեխնիկական կանոնները։ Դրա ամենագլխավոր ուրեմն կետերից մեկը հենց ցանկաշրջանառության պահպանումն է։ Դրանով մենք լուծելու ենք մի քանի հարց, և հողի վերության վերականգնման, և շուկայում բազմազանության, այսինքն ոչ միայն մեր տեղական սպառողին կտրամադրենք միայն հացահատիկ, այլ կտրամադրենք նաև տարբեր տեսակի հատիկանդեղեններ, ղատու մշակաբույսեր, որը որ հնարավորություն կտա նաև մրցակցություն ստեղծել և շուկայում, և նաև ուրեմն հնարավորություն տալ գյուղատնտեսության ավելի ինտենսիվ զարգացմանը։ Ձեր ասացով, եթե մեր գյուղատնտեսությունը զարգանա, մենք կունենանք շատ երկրագործական արտադրանք, կունենանք անասնապահությունում շատ մտահերքներ։ Ստացվում է այնպես, որ հայեցակարգի ընդունվելու դեպքում պետությունն աջակցելու է, որպեսզի որակով և շատ արտադրվի, բայց պետությունը չի աջակցելու գների պահպանմանը, բայց աջակցելու է իրացմանը ստացված մտահերքի։ Մենք, դուք ճիշտ նկատեցիք, մենք պետությունը աջակցելու է, որպեսզի գյուղացին ստանա բարձր բերք, որակյալ բերք, բազմազանություն, այսինքն ոչ թե մեկ տեսակի բարձր բերք, այլ բազմաթիվ տեսակների բարձր բերք։ Երբ ունենում ենք բարձր բերք, շուկայում մրցունակ ենք լինում։ Երբ շուկայում մրցունակ ենք գնի առումով, այսինքն եթե ստանում ենք մեկի փոխարեն, 10 ցենների փոխարեն 30, 40, 50 ցեններ բերք, այսինքն մեր 1 կիլոգրամ բերքի ինքնարժեքը հասնանում է, այսինքն մենք շուկայում դառնում ենք մրցունակ։ Շուկա մտնելու խնդիր չենք ունենա։ Այստեղ էլ հենց լուծվում է այդ բոլոր խնդիրները, որոնք որ ունենք այժմ։ Քննարկումներից մեկի ժամանակ այսպեսի առաջարկ եղավ, որ
Նախքին պլանային տնտեսության ինչ-որ ձևափոխված մոդելի վերադառնանք, պետությունն ասի, այսքան հեկտար ցանում ենք սա, այսքան հեկտար այս տարածքում ցանում ենք սա եւ այլն եւ այլն։ Սա իրականանալի տարբերակ է, թե սա ընդհանրը բարի ցանկություն։ Դա երբեք էլ չի արդարացրել իրեն, երբ գյուղացին տեղյակ լինի շուկայի կանոններին եւ շուկային տեղյակ լինի, նա ինքը շատ լավ կողմնորոշվի իրեն ինչ է հարկավոր ցանել։ Գյուղատնտեսության նախարարությունը իհարկե որպես քաղաքականություն իրականացնող մարմին իհարկե հուշելու է, ուղղորդելու է, տեղյակ է պահելու, իրազեկելու է, բայց պարտադրելու եւ իրավունք եւ նպատակ ունի գյուղատնտեսությունը։ Պարոն Խան, մեր այս ողջ զրույցի ընթացքում մենք անընդհատ ասում ենք գյուղացին։ Բայց եկեք խոստովանենք, որ գյուղատնտեսությունում արձանագրված վերջին ցուցանիշների հեղինակը գյուղում բնակվողը չէ, այսինքն գյուղացին չէ, այլ գյուղատնտեսությամբ զբաղվողը։ Գյուղամերձում գտնվող մեր հողերի մեծ մասը պարապ է եւ հայեցակարգի առաջարկված դրույթներից երևի թե ամենահեղափոխականը վերաբերում է հենց այդ հողերին, առաջարկվում է դրանք վարձակալել ու տալ ենթավարձակալության, բայց եկեք խոստովանենք, որ դրանով չի լուծվում գյուղի հիմնական խնդիրը, զբաղվածության հարցը։ Հենց այդ հարցն է գյուղերի պահպանման գրավականը։ Գյուղաբնակ ընտանիքը պետք է զբաղվի գյուղատնտեսությամբ, թե չէ ըստ այս հայեցակարգի։ Իհարկե ես շատ կցանկանայի, որպեսզի յուրաքանչյուր գյուղացի, յուրաքանչյուր հող օգտագործող դառնար հաջողված ֆերմեր եւ նա կարողանար իր կարիքները, իր բարեկեցությունը ապահովել, իր ունեցած գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորություններով։ Ցավոք դա ինչպես համաշխարհային փորձ է եւ նաեւ մեր փորձը ցույց է տալիս, որ այդպես հնարավոր չի։ Եվ մենք պետք է ոչ միայն պարզապես խոշորացնելով հողատարածքները, այլ նաեւ հնարավորություն տանք որոշակի գյուղատեսական գիտելիքներ, փորձ, ցանկություն, նպատակամղվածություն ունեցող անհատներին զարգանալու գյուղատեսության ոլորտում եւ իրենց կողքը ընդգրկել մնացած գյուղացիներին կամ նախկին օգտագործողներին ապահովելու աշխատատեղով եւ այսպես կազմակերպելու գյուղացու կամ գյուղի կյանքը։ Այդ նպատակով մենք ունենք ծրագիր համայնքի փոքր մասնատված հողակտորները միավորելու եւ ավելի պրոֆեսիոնալ, ավելի մասնագիտացված ընկերություններին կամ անհատին դրամադրել այդ հողը գրագետ ագրոտեխնիկական կանոններին համապատասխան մշակելու իրավունք եւ հնարավորություն։ Գուցե մարդիկ պարզապես կուզենան տվյալ խոշոր հողօգտագործողի մոտ, վարձակալի մոտ վարձու աշխատել։ Այնպես չի, որ եթե հողը միավորեցին ինչ-որ մեկի մոտ, ուրեմն մնացածը գործեն, այնտեղ էլ աշխատանք պետք։ Պարզապես նրանք ունենան հստակ ռեալ վարձատրվելու հնարավորություն։ Տվյալ գյուղացին, որը որ իր հողը տրամադրում է խոշոր հողօգտագործողին, նա այնտեղ աշխատելու հնարավորություն կունենա, բացի այն, որ կստանա իր հողի համար նախատեսված վարձավճարից, նաև այնտեղ աշխատելու հնարավորություն կունենա, լրացուցիչ նաև վաստակելու հնարավորություն։ Եկեք խոսենք ժամկետների մասին։ Քննարկումներին ինչքան ժամանակ եք հատկացրել մտովի եւ ինչ է լինելու, եթե հայեցակարգն ընդունվի։ Կլինեն օրենսդրական փոփոխություններ, թե կառավարության որոշումներով ամեն ինչ կկարգավորվի։ Այստեղ այդքան կարևոր չի, օրենքով կկանոնակարգվի կառավարության որոշումներով։ Այստեղ կարևորն այն է, որ պետք է մենք հստակ գիտակցենք, որտեղ խնդիր ունենք եւ խնդիրը ինչպես ենք լուծելու։ Եվ այս քննարկումների արդյունքում մենք ուզում ենք, որ նախապես տեղեկացված լինեն բոլորը եւ այս ընթացքում նաեւ պատրաստ լինեն մեր օգտագործողները, մեր պատասխանատուները, յուղատեսության ոլորտի պատասխանատուները նաեւ պատրաստ լինեն այս ծրագրի իրականացմանը։ Մենք դեռ առաջիկայում 2-3 ամիս ունենք քննարկելու, որի արդյունքում կունենանք արդեն հստակ եւ խնդիրների մասին պատկերացում եւ այդ խնդիրները լուծելու ուղղվածություն,
Եվ այս ամբողջ ընթացքում նաև մենք այս բոլոր առաջարկությունները, բոլոր գաղափարները, մեր բոլոր երազանքները թղթին ենք անցնում, որը հետագայում արդեն ավելի կազմակերպված, ավելի գրագետ տեսքի բերելուց հետո կունենանք հստակ հայեցակարգ։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ գյուղատնտեսության զարգացման ապագա հայեցակարգի մասին զրուցել ենք գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանի հետ։ Տարեսկզբին կառավարությունը հայտարարեց փախստականների հիմնախնդիրները լուծելու պատրաստակամության մասին։ Խնդիրները հին են և դրանք վերջնականապես լուծելու հարցում քայլերի պակաս միշտ զգացվել է։ Թվում էր, թե սայլը վերջապես տեղից կշարժվի, բայց ապրիլյան իրադարձությունները որոշակի սրբագրումներ մտցրին և կառավարությունը դրանց անդրադառնալու հնարավորություն ունեցավ միայն ամառվա ընթացքում։ Սկսվեց վարձով բնակվող փախստականների բնակարանային պայմանների ուսումնասիրությունը և արդեն հոկտեմբերի 1-ից որոշ ընտանիքներ կարող են բնակվարձի փոխհատուցում ակնկալել։ Փախստականների խնդիրներն ուսումնասիրելու համար մեկ աշխատանքային խմբում երկու ենթախմբեր են միավորվել։ Առաջինը գործում է կառավարության աշխատակազմում, երկրորդը կազմված է փախստականների հասարակական կազմակերպության անդամներից և աշխատում է Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում։ Ծրագրից կարող են օգտվել այն փախստական ընտանիքները, ովքեր մինչ օրս բնակում են վարձավճարային հիմունքներով, նրանք չունեն սեփականություն և ունեն փախստականի հաշվառման վկայական։ Առայժմ ուսումնասիրվում են միայն Ստեփանակերտում բնակվող փախստականների խնդիրները։ 25 տարի Վարձովում, Սպանդարյանում, Թումանյանում, Կոմիտասում, Ռաֆիում, այստեղ 25 տարի ես մնում եմ Վարձովում ապրում։ Ինչպես բնակարանի 30,000 դրամ վարձն, այնպես էլ մյուս կենսական հոգսերը, այսի մայրիկը ստիպված է հոգալ թոշակով։ Աշխատում, բայց ծերը ծերին հազիվ են կարողանում հասցնել Սարուխանյանների ընտանիքում։ Ինչպես հարյուրավոր փախստականների, այնպես էլ նրանց համար հիմնական երազանքը սեփական բնակարան ունենալն է։ Առայժմ ստիպված են բավարարվել միայն բնակվարձի փոխհատուցմամբ։ Պողոսյանները ևս 25 տարի վարձով են բնակվում։ Տիկին Նինան ասում է, որ իրենց եկամուտով և վարկային միջոցներով բնակարան ձեռք բերելը հեռանկարային չէ։ Չէ, վարկով երևի չէ, որտեղ ուսանողի հետ չեմ կարա։ Մենակ աշխատող հիմնականում ես եմ։ Ամուսինս կանոնավոր գործ չունի առողջական խնդիրների պատճառով։ Հիմնականում ես եմ աշխատում, տղաս ուսանող է, իրավաբանական սովորում, համել աշխատում է, նոր ծառայությունից հետո նոր աշխատանքի մտել։ Մոտ 3 ամսվա ընթացքում աշխատանքային խումբը ստացել է 50 դիմում, ուսումնասիրել են հատ-հատ, շատերին այցելել են։ Բնակվարձի փոխհատուցման ծրագրից օգտվելու իրավունք առայժմ ունեն միայն մայր ընտանիքները։ Այսինքն մայր ընտանիքը, ովքեր որ Բաքվից կամ Սումգայիթից տեղափոխվել են ստե։ Եթե աղջիկը ամուսնացել է, ինքը կարիք ունի բնակարանի, դեռևս չեն կարողանում բավարարել։ Փախստական ընտանիքի սեփականություն ունենալ չունենալու հարցը աշխատանքային խումբը պարզում է սեփական խողովակներով, իսկ հալրացուցիչ պահանջվող վարձու բնակարանի սեփականության իրավունքի փաստաթուղթ ներկայացնելու պահանջը միշտ չէ բավարարվում։ Աշխատանքային խմբում ասում են, որ այդ պահանջը պարտադրված է, չարաշահումները բացառելու նպատակ ունի։ Հետաձգվում է գործը միջև տանտիրոջ կողմից հատկացվի նշված փաստաթուղթ։ Հոկտեմբերի 1-ի դրությամբ աշխատանքային խումբը բավարարել է 20 դիմում։ Մնացածները դեռևս քննարկման փուլում է տարբեր պատճառներով։ Ասենք, ոչ լրիվ փաստաթղթերի ներկայացում կամ սեփականության իրենց վրա գրանցված սեփականության արկայություն եւ այլն եւ այլն։ Նման հարցերը մենք առանձին նորից քննարկելու ենք եւ համապատասխան դիմատուններին տրվելու է առանձին պատասխաններ գրավոր ձևով։ Դիմումատունները ամենամսյա փոխհատուցում են ստանալու։ Ֆինանսական աջակցության չափը որոշվելու է բնակելի տարածության վարձակալության երրակողմ պայմանագրին համապատասխան, սակայն ոչ ավելի քան 50,000 դրամ։ Յուրաքանչյուր ամիս Լիազոր Մարմինն ուսումնասիրելու է շահառուների բնակարանային պայմանները, ինչի արդյունքներով էլ աջակցությունը շարունակվելու է։ Ստեփանակերտում ծրագրի հաջող մեկնարկից հետո ուսումնասիրություններ սկսվելու են նաև շրջաններում։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք մեկ ամիս հետո։